Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են։ Ինչու չգանխվիր փլուզումը, Վանի լքված հայկական եկեղեցին Թուրքիո մեջլիսին օրագարկին մեջ։ Հայաստանեն հեռացող արցախահայերու թիվը ցույց կտա, որ իշխանություններու ծրագիրը ցախողած է, Արտակ Մկրտչյան։ Մինչև այսօր չեն հրաբարակված 44-օրյա պատերազմին եւ անգե հետո դեղի ունեցած ռազմական պահումներուն ընթացքին զոհվածներու անունները, Արտակ Զաքարյան։ Կարամանի մեջ հայտնաբերված է հազարամյա հաց, Եփթուն չես սպաղիր հասարակությունը գրթելով ուրիշները կսպաղին, Հովագիմ Զաքարյան։ Հերոս տղակ, ռազմական բժիշկ։ Ադրբեջանի հոգևոր առաջնորդը գրգին մեղադրանքներ հնչեցուցած է հայ առաքելական եկեղեցու հասցեին, Հրաչյա Աջարյանի հուշերը Գոմիդասի մասին։ Թուրքիո խորհրդարանին մեջ ընտիմատիր պատգամավոր Գյուլջան Քաչմազը թիմած է նախարար Մեհմեդ Նուրի Էրսոին Վանի 8-րդ տարու հայկական վարակ Սուրբ Խաչ եկեղեցվով վնասվածներուն գաբակցությամբ։ Ան նշած է, որ եկեղեցվո կմփետը փլուզված է, բادرու որմնանկարներն ու արձանագրությունները վնասված են։ Քաչմազը հարցուցած է, թե ինչ միջոցներ կցերնարգվին եկեղեցվո պահպանության համար եւ ինչու չի գանխվիր անոր հետագա կանթումը։ Վարակ Սուրբ Խաչը դեղացիներու միջավայրին մեջ ծանոթ է 7 եկեղեցի անունով եւ կարեւոր նշանակություն ունի քաղաքի մշակութային եւ գրոնական ժառանգության համար։ Հագարակ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններուն, թե արցախահայերը պետք է դեղավորվին Հայաստան, անոնց մեծ մասը կշարունակե ապրիլ վարձով կամ բարեկամներու դան մեջ։ Հավասար միտք հասարակական գազམ་ագերբության նախագահ Արտակ Մկրտչյան կնշե, որ Ղարաբաղության բնակարանի ապահովման ծրագիրը չի լուծեր արցախահայերու խնդիրները, իսկ իշխանությունները կփորձեն Արցախի հարցը դուրս հանել օրագարկեն։ Անոր խոսքով միայն բազմազավակ ընտանիքներուն կհաջողին քնել փոքր բնակարաններ, իսկ մնացյալը կշարունակեն ապրիլ առանց տարրական պայմաններու։ Մկրտչյանը ընդգծած է, որ արցախցիները չեն հրաժարիր իրենց Արցախ վերադառնալու իրավունքեն եւ պիտի շարունակեն պայքարել մինչեւ նպատակին հասնելը։ Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Արտակ Զաքարյան կգրե. Սրիգաներ են բոլոր անոնք, որոնք մինչև այսօր չեն հրաբարակած 44-օրյա պատերազմին եւ անգե հետո դեղի ունեցած ռազմական պահումներուն ընթացքին Հայաստանի ներառյալ Արցախ բոլոր զոհերու անունները եւ ազգանունները՝ ի գիտություն ոմանց։ 2020 թվականի սեպտեմբեր 27-ին սկսած է լայնածավալ պատերազմը եւ դարձեր մեր նորագույն պատմության ամենածանր եւ շրջադարձային էջերեն մեկը։ Պատերազմեն 5 տարի անց հստակ տեղեկություններ չկան զոհերու, վիրավորներու եւ անհետ կորածներու թիվերուն մասին։ Արևմտյան Հայաստանի Կարաման նահանգի հնագույն Թոփրակ Թեփե քաղաքին մեջ հայտնաբերված են հնագույն հացի այրած մնացորդներ։ Հացերեն մեկուն վրա բաբանված է հունարեն գրություն, շնորհակալությամբ օրհնյալ Հիսուսին, ինչպես նաև Հիսուս Քրիստոսի պատկերմը։ Մասնակիցներու կարծիքով գրությունը վկայած է, որ հացը կրնա օգտագործված ըլլալ վաղ քրիստոնեական ծիսագարկերուն մեջ որպես հաղորդություն։ Մյուս հացերուն վրա հայտնաբերված են մալտական խաչի ցևով զարդեր։ Գիտնականները նշած են, որ այս քդածոները խորհրդանշած են այն ժամանակաշրջանի հավատալիքներու աշխատանքին եւ պերիոդյան կարեւորությունը։ Հացի բաբանությունը հնարավոր եղած է այն ածխածած ըլլալու շնորհիվ, ինչի շնորհիվ դարձել է Արևմտյան Հայաստանի տարածքին մեջ գտնված ամենահին եւ լավագույնս պահպանված նմուշներեն մեկը։ Pressing հաղորդաշարի հյուրը կենսաբանական գիտություններու տեխնացու Հովագիմ Զաքարյանն է։ Զրույցի ընթացքին վերջինս կարևորեց հայրենաճանաչությունը։ Երբ հասարակության մեջ ազգային խաղապար չես ձևավորեր, չես համախմբեր այդ խաղապարի շուրջ, կունենաս այն, ինչ ունիս, ի դարբերություն Ադրբեջանի, ուր գա խաղապարախոսական գորիս հայերը թշնամի են եւ վերջ։ Մեր գորիզը որն է։ Եփթուն չես սպաղիր հասարակությունը գրթելով, կսպաղին ուրիշները։ Քանի հազար աշակերտ կացած է Արցախ ճամփարներու, սպոսաշրջային ուղևորություններու համար։ Քանի ծրագիր եղած է Արցախի հետ կապված։ Դարածած են, ցույց տված են, ոչ։ Հիմա նույնը կգրտնվի Սյունիքի մեջ։ Պիտի ճանչնաս քո հայրենիքդ, որբեսի սիրես տայն։ Ով պիտի ուներ այդ պետությունը, նշեց Հովագիմ Զաքարյան։ Իշխանության քաղաքական հասունության չափանիշն այն է, որ եթե պետք է, պիտի ընես, անկախ այն բանեն դուրսեն պիտի ջնշեն, թե ոչ, ավելցուց Հովագիմ Զաքարյան։ 44-օրյա պատերազմի օրերուն բազմաթիվ բժիշկներ իրենց կյանքի գնով կփրկեին զինվորներու կյանքը։ Անոնց շարքին էր նաև ռազմական բժիշկ Սերոբ Գրիգորյան, որը պատերազմին 27-րդ օրը վիրավորվեցավ, փորձելով հողաթմբի դագեն դուրս բերել վիրավոր զինվորներ։ Սերոբ Գրիգորյան կպատմե, թե ռազմական բժիշկի մասնագիտությունը բադահապար ընտրած է, սակայն երբեք չզղջացած։ Պատերազմի օրերուն ան բազմիցս ստիպված եղած է ինքնուրույն որոշումներ կայացնել առանց ժամանակի եւ տեխնիկական հնարավորություններու։
Բժիշկը կհիշե, թե ինչպես վիրավոր զինվորները նույնիսկ ծանր վիճակի մեջ կխնդրեին, որ ինք նախ մյուս ընկերներուն օգնե։ Սերոբ Գրիգորյանի համար այդ օրերը ոչ միայն փորձություն էին, այլև մարդկային դոգունության դաս։ Եթե երգիր մոլորակի վրա թժող կա, այն պատերազմն է, բայց հոնալ կհասկնաս, թե բժիշկը լալը արագելություն մնե։ Գովգասի մահմեդականներու վարչության ղեկավար Շեխուլ Իսլամ Ալլահ Շուկուր Փաշազադե գրգին մեղադրանքներ հնչեցուցած է հայ արաքելական եկեղեցին հասցեին, բնտելով թե հայ եկեղեցին, ինչպես նաև հայկական սպիրկը, ապագառուցողական կառուցչության միջոցով ամեն ինչ կնեն, որպեսի վտանգեն խաղաղության գործընթացը։ Փաշազադե այդ մասին հայտարարած է ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարին հետ հանդիպման ընթացքին։ Ըստ Ադրբեջանի պետական լրատվամիջոցներու ազերի գրոնական առաջնորդը նաև ավելցուցած է. Մինչ երկու երկիրներու քաղաքական ղեկավարությունները քայլեր կձեռնարկեն խաղաղության ուղղությամբ, հայ եկեղեցին գոչ կներ ռևանշիզմի եւ նոր փախման։ Հրաչի Աջարյան կպատմե, թե 1899-ին սկսյալ 3 տարի ապրած եւ սորված է Գոմիդասի հետ Էջմիածնի Գևորգյան ջեմարանին մեջ։ Անոր խոսքով Գոմիդասը բացառիկ անձնավորություն մներ։ Գոմիդասը ջեմարանին մեջ մեծ համբավ կվայելեր իր ցայնին եւ գիտելիքներուն շնորհիվ։ Անխրիմյան հայրիկի սիրելիներեն էր եւ կղեկավարեր դպրաց դասին երկեցողությունը։ Աջարյան կհիշե, թե երբ Սուրբ Գևորգի տոնին Գոմիդասը չէր ներկայացած կաթողիկոսին հրավերին, որովհետեւ սպաղած էր ժողովրդական երգեր հավաքելով։ Երբ Խրիմյան հայրիկը իմացավ, Կոմիդասը ձունգի եկավ անոր առաջ եւ սկսավ երգել նոր հավաքած երգերը։ Այդ պահեն ետք հայրիկը իրեն արտոնեց ազատ շրջիլ եւ հավաքել հայ ժողովրդի երաժշտական կանցերը։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան ենք նախադեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։